գոհար 2 օր է արդեն այստեղ եք, տեսանք 3 ինչ աննախատեպեսպես որոշում կայացվեց, քիչ առաջ դրա մասին էինք ասում, որ երևի պատմության մեջ այսպիսի բան չի եղել, հերոսացին մորը կամ զոհվացին, որի մորը կալանքի վերցնել 1 ամսով, չգիտեմ, խնդրեի 1 անգամ ևս սա մեկնաբանել, և ձեր ակնկալիքները մեր ժողովրդից, մեր հանրությունից և նաև ձեր կոչը։ Առաջին թե հերթին ներկայացնեմ Կայանեի մայր տեսակը, որ շատ յուրահատուկ է, իր կամեցողությամբ, իր մարդ սիրելու տեսակետով։ Կասեմ, որ Կայանեն ոչ մի գունար չէր տալու Նիկոլ Կոչեցյալի լակոտին։ Ոչ կանեմ, որ իմ հայ ժողովուրդը, հենց այն մարդը, ով իր մեջ զգում է, որ ինքը հայ է, ոգի կանգնի և գա մեզ մոտ կանգնի, քանի որ մեր տղաները իրանց կյանքը հանուն, հայրենիքի հանուն հայության նվիրեցին, որ Աննա Հակոբյանի ասածի նման անիմաց չլի մեր երեխանի թափակայինը։ Հնարավոր է ինչ-որ ակցիաներ, ինչ-որ չգիտեմ, հանրահավաքի կոչ, բան, այդպիսի բան, դե դեռ չգիտեք ինչ, ինչ քայլեր, ինչ գործողություններ։ Դեռ ոչ մի բան չենք հասկանում, ինչ կլինի, սպասում ենք վաղվան, բայց թե մինչև վաղը ինչ կլինի… Վաղը այստեղ կառավարության նիստ, հա, նկատի։ Հա, այսինքն մինչև վաղը մտածում եք, որ հնարավոր է ինչ-որ… Ամեն ինչ սպասել է այս անվորակ մեխանությունից։ Ինչ-որ հրապարակային հարց, ոչ, խոսք ունեք ընդհանրապես Նիկոլին Անային, թե այլևս ոչ։ Դե կոչս այն է, որ բոլոր ոտքի կանգնեն, մենք բոլորս Գայանեի նման մայրեր ենք, որ այստեղ հավաքված ենք, այսինքն եթե իրանք ձեռք բարձրացրեն Գայանեի նման անձնավորությանը, ուրեմն մի ծրագիր ունենք, կցանկանան իրանք իրականացնել, դրա համար էլ մեր հանրությունը, եթե առողջ դատողություն ունի և իրա հոգում է զգում է ինքը որ հայ է, պետք է գա մեզ կողքը։